Тրաֆիկինգը կամ մարդու շահագործումը սկսվում է գայթակղությամբ։ Փեշտու շահավետ աշխատանք կյանքը կտրուկ բարելավելու խոստումներ։ Ստերական վիճակը գալիս է հետո, երբ արդեն զոհը մտնում է խաղի մեջ։ Կուլ տալիս խայծը, դառնում խոցելի ու կառավարելի։ Այդ պահից սկսվում են սպառնալիքները, ծեծը, նվաստացումը։ Հայաստանում շահագործման ամենատարածված ձևերից մեկը մուրացկանության մեջ ներգրավելն է։ Եվ քանի որ մուրացկանությամբ գումար վաստակելու համար հարկավոր է մարդկանց մեջ առաջացնել գույթ ու գարեկցանք, տրաֆիկինգի այս տ Այն զոհ են դառնում հասարակության խոցելի խմբերը։ Հիմնականում մանկահասակ երեխաներն ու տարեց մարդիկ։ Ոստիկանության Նորնորքի բաժնի անչափասների ղորձերով եւ ընտանիքում բռնության կանխար ելման բաժանմունքում ստացված տեղեկությունը վերաբերում է հենց տարեց կնոջ շահագործմանը։ Տեղեկություն ստացանք այն մասին, որ Նորնորքի առաջին զանգված Նասենի 5 շենքի Բաքում գտնվող տաղավարներից մեկում մեխանիկի օշարունակ գիշերում է անոթեվան տարեց Միկին։ Գտնալով նշված հասցե Վորոնեցի գտա նրան և բասատրական աշխատանքների շնորհիվ ի վերջո կինը տեղեկացրեց, որ ավելի քան 10 տարի մի տղամարդ, յենթարկելով իրեն շահագործման, դրդում է զբաղվել մուրացկանությամբ և յուրաքանչյուր օր հավաքած գումարը վերցնում իրենից։ Այս դեպքում էլ ամեն ինչ սկսվել էր գայթակղությամբ։ 2009 թվականին Կինը վարձով բնակվել է Ծառավ աղբյուրի փողոցի սեփական տներից մեկում, որտեղ ցանոթացել է մեկ այլ վարձակալի հետ։ Նոր ցանոթ տղամարդուն Կինը խնդրել է սարկել իր մոր գերեզմանը։ Ըստ կնոջ գնի շուրջ նախապես չեն պայմանավորվել, իսկ հետո տղամարդը պահանջել է 3000 դոլար։ Կինն այդ գումարը չուներ եւ տղամարդը գումարը թեկուզ mass mass ստանալու համար կնոջը դրդել է զբաղվել մուրացկանությամբ։ Եթե հաշվի առնենք, որ Կինը մուր 35-ից 40000 դրամ բարդքը պետք է արագ փակեր բայց թղամարդու նպատակն այլ էր դինն այլևս ոչ թե պարտապան էր այլ գումար վաստակելու միջոց Ամեն օր Լուսադեմին՝ տղամարդը իր ավտոմեքենայով տարես գնոճը տեղափոխել է Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններ, որտեղ ամբողջ օրը կինը զբաղվել է մուրացկանությամբ, երեկոյան կրկին հանդիպել են պայմանավորված վայրում, որտեղ կինը նրան փոխանցել է ամբողջ օրվա հավաքած գումարը՝ մոտ 35-ից 40 ազա դրամ, իսկ երբ հավաքված գումարը քիչ է եղել նախատեսածից, տղամարդը կնոջը ծեց ընենթարկել եւ լրացուցիչ ուղարկել զբաղվել մուրացկանությամբ Հետագա միջոցառումներով նորնորքի ոստիկանները բարձեցին, որ մուրացկանության դրդելուց զատ տղամարդը կնոջը հաշվառել է բյուրեղավան քաղաքում նրանոնով ձևակերպել կենսաթոշակ եւ վերջին 3 տարում ինքնել ստացել է <th>շակը։ Կարող է հարց ցակել, թե ինչու այս ողջ ընթացքում կինը չի դիմել իրավապահներին, պատասխանը նման դեպքերում միշտ նույնն է։ Սկզբում ոմաճել է հետո վախեցել։ Կինը պատմել է նաև, որ նախկինում մի քանի անգամ փորձել է բարձապես փաղջել տղամարդուց, սակայն ի վերջո նա իրեն գտել է ծեծելու սպառնացել։ Իդեպ այս ամենին տեղյակեր եւ որոշակի ուրեն աճացում էր նաև տղամարդու կինը։ Մինչ կոնկրետ գործողությունների անցնելն իրավապահները տարած կնոջը տեղավորեցին հատուկ կացարան։ Փետրվարի 7-ին <hetérvari> քրիական օրենսգրքի 188-րդ հոդվածի հականիշներով նախատեսված արարք կատարելու կասկածանքով ամուսինները ձերբակալվեցին։ Ամուսնու խոզարկությամբ հայտնաբերվեցին տարեց կնոջ անձնագիրն ու սոցիալական քարտը, ավելի տպավորիչ արդյունքներ տվեց ամուսինների բնակության վայրում կատարված խոզարկությունը։ Հայտնաբերվեցին եւ արգրավեցին զոհի կենսաթոշակի բանկային քարտը, ավելի քան 70000 դոլար, ինչպես նաեւ տեսակավորած եւ առանձին պարկերում լծված մեթաղադրամներ, որոնց ընդհանուր գումարը կազմեց 1 միլիոն 2 199750 դրամ։ Թղամարտում ներկայացվել է մեгаդրամ կ Data-նի որոշմամբնակալանավորվել է։ Նշենք նաև որ 188-րդ օդվացի առաջին մասը ենթադրում է պատիժ ազատազրկում 5-ից 8 տարի ժամկետով։ Սակայն հատկապես նման հարցերում ոստիկանության նպատակը ոչ թե պատիժն է, այլ արատավոր երևույթի կանխումը։ Նման հանցագործությունները բացահայտելու եւ առհասարակ արատավոր այդ երևույթը կանխելու նպատակով պարբերաբար կազմակերպում են շրջայցեր, թափառաշրջիկությամբ և ուղղականությամբ զբաղող անձանց հայտնաբերելու ուղղությամբ, ակտիվորեն համագործակցում ենք թաղապետանի սոցիալական աշխատողների, հասարակական կազմակերպությունների եւ բոլոր այլ շահագրգիռ կառույցների հետ։ Նույն հétéվողականությամբ տրաֆիկինգի դեմ պայքարում են ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումները ու նաև այս հétéվողականությամբ Հայաստանում նվազել են մարդու շահագործման դեպքերը։ Սակայն Երևույթը բացառելու անհրաժեշտ պայմանը քաղաքացիների բարձր իրավագիտակցությունը, նման դեպքեր նկատելիս առավել ևս տրաֆիկինգի զոհ դառնալis առանց ամաչելու եւ առանց վախենալու անպայման եւ անմիջապես պետք է դիմել իրավապահներին։ Իհեք, երբ ոստիկանությունը ձեր կողքին է, դուք չէ որ պետք է վախենաք կամ ամաչեք։ Ի վերջո նայն է որ այսօր մեր հասարակությունում հնարավոր են ստրկության ժամանակակից դրսևորումներ։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճիռը